Արցախում եւ Հայաստանում երկու զինվոր վիրավորվել են հակառակորդի կրակոցներից։ Արցախի պաշտպանության բանակի հյուսիսարևելյան ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության տեղամասի մարտական դիրքերից մեկում նախորդային հակառակորդի կողմից արձակված գնդակից վիրավորում է ստացել զինծառայող 1993 թվականին ծնված Սարմեն Սասունի Քոչարյանը։ Արցախի պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունից հայտնում են, թե միջադեպի հետ կապված մանրամասները պարզելու համար տարվում է քննություն։ Իսկ Տավուշի մարզին ներքին Կարմիր Աղբյուր գյուղում ադրբեջանական կողմի կրակոցների հետևանքով ուսից վիրավորվել է պայմանագրային զինծառայող Սարոշ Շարյանը։ Ըստ Հայաստանի պաշտպանության նախարարության, դժողի կյանքին վտանգ չի սպառնում եւ այժմ նրա վիճակը միջին ծանրության է։ Ոստիկանության քնչական գլխավոր վարչության Գեղարքունիքի մարզի քնչական բաժնի Սևանի քնչական բաժանմունքում հարուցվել է քրեական գործ բռնաբարության հոդվածով։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, նշված քրեական գործի շրջանակում երեք ձերբակալվել են Գեղարքունիքի մարզի Վարսեր գյուղի բնակիչներ 24-ամյա Վահագն Համբարձումյանը եւ 25-ամյա Սասուն Աբրահամյանը։ Ըստ ֆոտոլրագրողի տեղեկությունների, նշված անձին կասկածվում են Կոտայքի մարզի Հանքավան գյուղում գտնվող Տակ ջուր Հանգստյան գոտում Սևան քաղաքի բնակիչ 13-ամյա ՆՂ-ին բռնաբարելու մեջ։ Նախապատվաստված նյութերը փոխանցվել են հատուկ քնչական ծառայություն, քանի որ Վահագն Համբարձումյանը աշխատում է ճանապարհային ոստիկանությունում որպես հետաքննիչ։ Օգոստոսի 5-ին ժամը 4:20-ին ոստիկանության Գյումրիի քաղաքի պահպանության բաժնում ազանգ է ստացվել ոսկերչական սրահից կատարվող գողության վերաբերյալ։ Դեպքի վայր հասած ոստիկանները վնասազերծել են Գումարի բաժին բերման են ենթարկել երկու անձանց, որոնք, ինչպես պարզվել է, ոստիկանության աշխատակիցներ են։ Մուշի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի պետի տեղակալ Հրայր Քալաշյանը, ով 12 տարի ոստիկան է աշխատում, եւ նույն բաժանմունքի ավակ օպերլիազոր Արտակ Բաղդասարյանը, վերջինս 15 տարվա ոստիկան է։ Փաստի կապակցությամբ հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքննություն։ Ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի հրամանով գողերին վնասազերծած երեք ոստիկաններ՝ Վաշտի հրամանատար Արփենիկ Թաթևոսյանը, Դասակի հրամանատար Կարեն Ավիտիսյանը եւ Վաշտի ավակ Համլետ Խուրշուդյանը արժանացել են պարգևների։ ԱՄՆ 19 դեսպանատներ դեռ փակ կմնան։ Դիտենք մանրամասները։ ԱՄՆ իշխանություններն հայտնել են մերձավոր արևելքում եւ հյուսիսային Աֆրիկայում գտնվող դիվանագիտական հաստատությունները ամբողջ շաբաթ փակ մնալու մասին, որոշ դեսպանատներ փակ կլինեն մինչեւ 1 ամիս։ Պետքարտուղարությունը հայտնել է, որ կիրակի օրը փակված դեսպանություններից 19-ը փակ կմնան, սակայն մի քանի պետություններում ԱՄՆ-ի դիվանագիտական հաստատությունները կվերսկսեն իրենց աշխատանքը։ Հաղորդվել է նաև, որ ԱՄՆ դիվանագիտական հաստատությունների փակումը հետաձգելու մասին որոշումը կապված չէ նոր վտանգների, այլ պարզապես լրացուցիչ անվտանգության միջոց է։ Հիշեցնենք, որ Կիրակի մահմեդական պետություններում դեսպանությունները եւ հյուպատոսությունները փակելու մասին որոշումը ընդունվել էր Ալ-Քաիդայի կողմից հնարավոր հարձակումներ անելու մասին, հաղորդագրություններ ստանալու արդյունքում։ Ամբողջ շաբաթ փակ են մնալու Աբու Դաբի, Աման, Կահիրե, Ռիադ, Դոհարան, Ջեդա, Դոհա, Դուբայ, Քուվեյթ, Մանամա, Մուսկատ, Սանա, Տրիպլի, Անտանանարիվո, Բուջումբուրա, Ջիբուտի, Խարտում, Կիգալի եւ Պորտ Լուիս քաղաքներում գտնվող դիվանագիտական հաստատությունները։ Իշխանությունները նաեւ ճանապարհորդության նախազգուշացում են հրապարակել ԱՄՆ քաղաքացիների համար, նշելով, որ ահաբեկչական հարձակումների վտանգը բարձր է մնում մերձավոր արևելքի եւ հյուսիսային Աֆրիկայի երկրներում։ Անվտանգության խստացված միջոցառումներ են ձեռնարկվել նաեւ Ամերիկյան օդանավակայաններում, երբ տեղեկություններ են տարածվել, որ Ալ-Քաիդան ահաբեկչություններ է ծրագրում։ Մոսկվայի մարզում հետաքննում են ծագումով հայ գործարարի սպանության հանգամանքները։ Մարդասպանը փամփուշտը ուղել է դեպի զոհի աչքը։ 42-ամյա գործարարը հարձակման է ենթարկվել 2 շաբթի առավոտյան Նագինսկի շրջանի Կրասնի էլեկտրիկ բնակավայրում։ Աչքին հասցված հրազենային վնասվածքով տուժածին հոսպիտալացրել են, սակայն բժիշկներին չի հաջողվել փրկել նրա կյանքը։ Փաստի առթիվ հարուցվել է քրեական գործ։ Վարկածներից մեկի համաձայն հանցագործությունը կարող է կապված լինել զոհի ձեռնարկությանը։
հարկատիրական գործունեության հետ։ Հանցանքի վարի ուսումնասիրմամբ ոստիկանները արգրավել են պարկուշներ և փայտե մահակ։ Ներկայում քննիչները փորձում են պարզել մարդասվանի ինքնությունը։ Սպանվածի անունը չի հաղորդվում։ Նշենք, որ վերջին օրերի ընթացքում Նագինսկի շրջանում հրազենի կիրառմամբ սա երկրորդ հայ սպանությունն է։ Հուլիսի 28-ին սպանվել էր Հայաստանի 26-ամյա քաղաքացի։ Բրազիլիայում 25 ոստիկան ծմա ազատազրկման է դատապարտվել։ 1992 թվականին Սան-Փաուլոյի բանտերից մեկում 111 կալանավորների սպանությանը մասնակցելու մեղադրանքով։ Ոստիկաններից յուրաքանչյուրը մեղադրվել է 52 կալանավորի սպանության մեջ, դատապարտվելով 624 տարվա ազատազրկման։ Սա տվյալ գործով արդեն երկրորդ դատավճիռն է։ Սպաներից 23-ին ծմա էին դատապարտել ապրիլին, դատավարության առաջին փուլում ևս 35-ը սպասում են իրենց վճռին։ Նշենք, որ 1992 թվականի հոկտեմբերի 2-ին Հարավային Ամերիկայի խոշորագույն բանտերից մեկում, որ 10,000 կալանավորներ իրենց պատիժն էին կրում, երկու բանտարկյալների միջև վեճը վերածվել էր զանգվածային կռվի։ Բանտապահներին դաժան բռնությունների արդյունքում էր հաջողվել ցրել խռովությունը։ Ոստիկանը սևամորթի է գնդակահարել։ Դիտենք մանրամասները։ Ամնում ոստիկանը կրկին սևամորթ դեռահասի է գնդակարել, բայց ի տարբերություն Տրեյվան Մարտինի, որի մոտ զենք չէին գտել, 14-ամյա Շալավեր Դաուսը ոստիկանին սպառնացել էր ատրճանակով։ Օգոստոսի 4-ի գիշերը Նյու-Յորքի Բրոնքս թաղամասում բարեկություն իրականացնող ոստիկանները կրակոցների ձայներ են լսել և ժամանելով դեպքի վայր տեսել են, թե ինչպես է երիտասարդը 9 մմ-անոց ատրճանակը պահել մի տղամարդու վրա։ Ոստիկանները փորձել են ձերբակալել երիտասարդին, բայց նա ատրճանակը ուղել է իրավապահների կողմը և սպանվել վերջիններից կողմից։ Ոստիկանությունը հրապարակել է տեսախցիկների տեսագրությունը, որտեղ երևում է, թե ինչպես սպիտակ մարզաշապիկով երիտասարդը կրակում է մարդկանց խմբի ուղությամբ, ապա հետապնդում նրանցից մեկին։ Այս սպանությունը տեղի ունեցել այն բանից հետո, երբ Սևամորթ դեռահասի մահվան արթիվ դատարանի որոշումից հետո հազիվ սկսել էին կրքերը հանդարտվել։ Հիշեցնենք, որ զանգվածային բողոքի ակցիաներ էին սկսվել այն բանից հետո, երբ դատարանը անմեղ էր ճանաչել 17-ամյա դեռահասին գնդակահարած պարեկ Ջորջ Զիմերմենին։ Ամնում հունիսին գործազրկության մակարդակը նվազել է մինչև 7.4%, ինչը ամենացածր ցուցանիշն է վերջին 4 տարիների ընթացքում։ Այդ մասին հայտնել է ԱՄՆ աշխատանքի նախարարությունը։ Այնուամենայնիվ, ինչպես նշվում է ամենավյա զեկույցում, գործազրկությունը նվազում է ոչ այն տեմպերով, ինչ կանխատեսվում էր վելուծաբանների կողմից։ Հուլիսին ԱՄՆ-ում աշխատանք է կարողացել գտնել միայն 162,000 մարդ, մինչդեռ տնտեսագետների կանխատեսումներով այդ թիվը պետք է կազմեր 175-ից 185,000 աշխատատեղ։ Առայժմ գործազրկության ցավալների մասին տեղեկատվությունը չի ստիպի դաշնային պաուստային համակարգին մեղմացնել դրամային խթանման քաղաքականությունը։ ԴՊՀ-ն շարունակելու է գնել պարտամուրհակներ ամսական 85 միլիարդ դոլարի չափով։ Էկվադորի նախագահ Ռաֆայել Կորիան օգտագործել է CIA-ի շուրջ ստեղծված սկանդալը ԱՄՆ-ի հետ առևտրական դաշինքից դուրս գալու համար, որը մինչ ներկա պահը նախատեսում էր Թուրքիայի բացակայություն Էկվադորից ներկրվող սառեցված բրակլիի և մի քանի տեսակի ծաղիկների, այդ թվում վարդերի համար։ Պայմանագրի ժամկետը ավարտվել է այս չորեքշաբթի։ Համաձայն նոր պայմանագրի, բրակլիի գինը կավելանա 14.9%-ով, իսկ վարդինը 6.85%-ով։ Գնաճի մասին լուրը դժվար թե նախագահ Բարակ Օբամայի սրտով լինի, ով հուլիսի սկզբին Սպիտակ տանը 54 երեխաների համար կազմակերպած ճաշկերույթի ժամանակ հայտարարել էր, որ բրակլին իր սիրած բանջարեղենն է։ Իսպանիայում թմրանյութ են հայտնաբերել։ Ավելի քան 13 միլիոն դոլար արժողությամբ կոկային են արգրավել Իսպանիայի և Պորտուգալիայի ոստիկանները համատեղ գործողության արդյունքում։ Թմրանյութը թաքցված էր դանիական դրոշի տակ երթևեկող զբոսաշրջային Արագաստանավի խմելու ջրի տարայի տակ։ Ոստիկանության տվյալներով կոկայինը բեռնավորվել է Կոլումբիայում և նախատեսված էր Եվրոպայում վաճառքի համար։ Ողբերգություն շվեցարական ալպերում։
Շվեյցարական Ալպերում զբոսաշրջիկների ընտանիք է զոհվել ճոպանուղու խցիկի անկման հետևանքով։ Առայժմ անհայտ պատճառներով միայն Բեռներ տեղափոխելու համար նախատեսված ճոպանուղու աշխատակիցը թույլատրել է ամուսնական զույգին և նրանց 1 տարեկան երեխային նստել խցիկում։ 900 մետր բարձրությունից խցիկն ընկել է և ամուսինները տեղում մահացել են։ Երեխան հրաշքով կախված է մնացել ճոպանից և փրկվել վնասվածքներ ստանալով։ Նրան տեղափոխել են հիվանդանոց։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ Los Angeles Times-ը գրում է, թե նախագահ Օբաման կոպտորեն քննադատել է Քիմ Քարդաշյանին և նրա կլանին, նրանց մեղադրելով երիտասարդների մի սերնդի համար, որը համակված է արհեստության և հայտնիության տնչով։ Աղբյուրը նշում է, որ դա տեղի ունեցել այն բանից հետո, երբ Քարդաշյանը և նրա ընկերը $827,000 արժողության ոսկե զուգարան են գնել։ Օբաման այս մասին խոսել է անդրադառնալով ամերիկյան երազանքին։ Նա մասնավորապես ասել է, որ հնում ամերիկյան երազանքը ավելի հիմնային հասկացություն էր, և երեխաները ամեն օր չէին նայում, թե ինչ է հագնում Քիմ Քարդաշյանը։ Ըստ հերթի, դեռ 2009-ին Օբաման Քիմի ընկերոջը ռեփեր Կանյե Ուեստին ավանակ էր անվանել։ Հիշեցնենք, որ նախընտրական քարոզարշավներին Քարդաշյանը սատարել էր Օբամային։ The Telegraph-ը սարսափելի մի պատմություն է ներկայացնում։ Գերմանացի մի տղա իր տատիկի տան տանիքում փայտյա հին արքում պատահաբար իսկական եգիպտական մումիա է հայտնաբերել։ 10 տարեկան Ալեքսանդրը հայտնաբերել է ուշագրավ նմուշը, երբ մաքրել է տան տանիքը։ Երեխայի հայրը վերհիշել է, որ տարիներ առաջ իր հայրը ուղևորվել էր Հյուսիսային Աֆրիկա և այնտեղից առեղծվածային արքով ետ եկել, սակայն նա երբեք չի բացել այն ուրիշների մոտ և ոչ մեկի չի ասել, թե ինչ կա դրանում։ Այժմ մումիան գտնվում է Բեռլինում, որտեղ փորձագետները պետք է ռենտգենային ճառագայթների միջոցով այն ուսումնասիրեն պարզելու համար դրա ծագումը։ Le Monde-ի փոխանցումը. Ընկուզեղենը դրական ազդեցություն է ունենում ուղեղի վրա։ Կալիֆոռնիայի համասարանի մասնագետները պարզել են, որ տկարամտությունը կապված է մարդու արյան մեջ երկաթի մակարդակով։ Երկաթի անբավարարության արդյունքում զարգանում է անեմիա, որի հետևանքով ընկնում են էրիթոցիտների ցուցանիշները։ Այդ բջիջները իրենց հետ կարևոր տար թթվածին են բերում, և եթե այդ ֆունկցիան չի գործում, մտավոր ունակությունը նվազում է, քանի որ ուղեղի հյուսվածները թթվածնային քաղց են զգում։ Սակայն ըստ գիտնականների ելք կա ճիշտ սնունդը։ Գիտնականները խորհուրդ են տալիս շեշտը դնել ընկուզեղենի վրա, այնուհետև հատիկանդեղենի, լյարդի, ձկնեղենի։ Հատկապես օրգանիզմում երկաթի մակարդակին պետք է հետևել 65 տարեկանից հետո։ Մեր ժամանակը սպառվեց, մենք ձեզ հետ կլինենք վաղը մեր սովորական ժամին։ Ամենայն բարիք և երջանկություն ձեր ընտանիքներին։